Ռուսաստանի պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուն զեկուցել է Վլադիմիր Պուտինին Լուգանսկի ինքնահռչակ հանրապետության ամբողջական ազատագրման մասին։ Սևերոդոնեցկը եւ Լիսիչանսկը Լուգանսկի վերջին երկու շրջաններն էին, որոնք ուկրաինական զինուժի վերահսկողության տակ էին։ Այժմ ինքնահռչակ հանրապետությունն ամբողջովին վերահսկում է ռուսական զինուժը։ Լուգանսկի ղեկավարը շնորհավորել է իր ժողովրդին, հայտնելով, որ 8 տարի անց իրենց զորքը ռուսական զինուժի հետ համատեղ ազատագրել է ամբողջ Լուգանսկը։ Oh!